Բարև սիրելիներ, եթերում է Endspiel վերջնախաղ Կարմենի հետ հաղորդաշարը։ Մեր հյուրն է մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանը։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շնորհակալ ենք մեզ հյուրին կազմելու համար։ Մինչ շահ։ Սպասում էի, բարով եք եկել, մինչ շահ եւ մատ, առայժմ Endspiel։ Փիղ, այո, նախորդ կյանքում, բոլոր կյանքերում։ Կճշտենք, ինչու փիղ, սակայն քվանտի և նշանային համակարգի մեր օրերում ինքնին խիստ խորհրդանշանական սիմվոլ է, մանավանդ եթե հիշենք փղերի ամենաեական հատկանիշը, ուր էլ լինեն, նրանք մեռնելու են վերադառնում հայրենիք։ Ընդորում վերադարձին միայնակ թե փղերի ամբողջության հետ, եթե ճամփին հանդիպում են մահացած փղերի ոսկորների, դա արդեն սակրալ է։ Փիղն ունի ոչ միայն հայրենիքի, այլև տեսակի հիշողություն։ Փղերի ստադան շրջան է կազմում միտնախնիների ոսկորների շուրջ, փղորեն արժանապատիվ, ինքնամփոփ, կնճին թե հարգանքով ու ցավով թափահարելով 3 անգամ պատվում, իրեն հատուկ ձայնով աղաղակում, կապ է հաստատում իր նախնիների հետ, այդ ոսկորների միջոցով ու առաջ շարժվում։ Ծնվել է 1975 թվականին, ասել է նույն այն ժամանակ, երբ ծնվում էր Նիկոլ Փաշինյանը։ Տարեկիցներ են, ի տարբերություն երկվորյակ Նիկոլի, ինքը խեցգետին է, ասել է հանելուկային է մի ուրիշ կերպ։ Դինջությանը չնայեք, հատակն են իր փրփուրներ։ Այնտեղ լիքը զգացմունքայնություն պետք է լինի, խեցգետիններն ամենանուրբն են բոլոր աստղակերպերի մեջ, ֆիզիկ է, Ֆիզիկներն ուրույն ալքիմիստներ են, ուստի տիեզերքի հետ կապը նրանց մոտ պրագմատիկ արժեքի է վերածված։ Հայրը ևս ֆիզիկ է, մայրը բժշկուհի։ Ամերիկյան համալսարանի շրջանավարտ է, աշխատել է HSBC բանկում, հետո բժիշկներ առանց սահմանների Բելգիա կազմակերպություններում, այնուհետև USAID առաջնային առողջության բարեփոխումների ծրագրում։ Կճշտենք, ինչ էր անում Արսեն Թորոսյանի հետ նույն հիմնարկում, աղմուկի մեջ վայրենի։ Ինչու Արսենը դարձավ նախարար, իսկ ինքը մնաց փիղ։ Այս բոլորը հաղորդման ժամին։ Ոտքի գիտակների հայկական ասոցիացիայի նախագահն է, արդեն 8 տարի, 16-18 թվերին եղել է ինչ որտեղ երբ խաղի աշխարհի առաջնության կազմկոմիտեի համակարգող ու համանախագահ։ Մնացեք ոտքի վրա։ 2018-ին ճանաչվել է տարվա մարտ, ինչ որտեղ երբ ակումբների միջազգային ասոցիացիայի կողմից։ Զբաղվում եմ հայ ժողովրդի և Հայաստանի դեմ տարվող քարոզչության հարցերով, ասել է նա շարունակությամբ։ Տեղեկատվական պայքարն այն է, որ շատ բաների մասին չես կարող խոսել։ Պիտի փորձենք խոսցնել։ Տեսակիտ կա, որ ռուսամետ է, особо приближенно к российскому послу, господин Կոպիրկինի հետ նույնպես։ Կճշտենք հաղորդման ժամին։ Ռուսական հետքի վրա ենք դուրս գալիս, երբ փորելով հասնում ենք հանրային դիվանագիտության աջակցման Գորչակովի անվան հիմնադրամի ակումբին, որի անդամն է, բայց դե չի մոռանում հիշեցնել, ինքը հայամետ է։ Մեր կողմից էլ հավելենք մասամբ, եթե ոչ ամբողջովին, նաև կարգին ազգայնական։ Լիքը չուզեղներ ունի, դեռ Սերժի վախտից, ինտելեկտուալ է, սակայն իրական միտքը պահում է ներքին ենթաշերտերում, հնչյացներն էլ մի քանի յարուսանի են, իրոնիայի և հումորի նրա բառամթերքով կարող են յոլագնալ մի քանի սերունդ, հավարտ էլ ասենք ազատ խոսքի ջատակով մեդիա ոլորտի պրոֆի մեր հյուր փորձագետը լուրջ սկանդալ է ունեցել իր կյանքում, դատվել է 4-րդ իշխանություն թերթի հետ ֆաշիզմը փիղը հոդվածի համար, հաղթել է թերթին, դա Պիրոսյան թե իրական հաղթանակ էր, այդ մասին ևս հաղորդման ժամին։ Պարոն Քոչարյան, մենք պետք է սկսենք օրվա թրենդից, այսպես ասած, այսօր երևի արդեն բավականին ժամանակի ավարտել է այսպես կոչված աշխարհի միջազգային հանդիպումը։ Օսակայում հանդիպում էին երկու գերտերությունների ղեկավարները, որին շունչը պահած հետևում էր ամբողջ աշխարհը, որովհետև աշխարհը մեր գոնե տարածաշրջանում 5 պակաս է պատերազմից, եւ հասկանալի է, որ որքան էլ նշում են հարակից այլ հարցեր Վենեսուելա, Ուկրաինա եւ այլ խնդիրներ, այնուհանդերձ առանցքային է Իրանի խնդիրն է։ Դուք որքան հասկանում եմ, չեք կարող վրիպել ուշադրությունից այդ խնդրի նկատմամբ, ինչ եք կարծում, ինչ եղած կլինի, ինչ սպասումներ ունենանք եւ մոտավոր ինչ անդրադարձումներ կարող են ունենալ դրանք մեր տարածաշրջանի եւ իհարկե փոքրիկ Ածո Հայաստանի վրա։
Դեք անմիջական ազդեցություն կարող են ունենալ, հաշվի առնելով, որ Իրանը այն երկիրն է, որի հետ Հայաստան ունի բաց սահման դեռևս, եւ այն երկիրն է, որը կամ նեյտրալ, կամ մի քիչ ավելի դրական է վերաբերում Հայաստանին, հաշվի առնելով եւ համարյա այն, որ ցեղակիցներ են կոպիտ ասած անցյալում եղել եւ այն, որ հայերը բավականին մեծ համբավ ունեն դրական Իրանում եւ նաեւ որ Հայաստանը դեռևս այն երկիրն է, որի սահմանը չի պահվում Իրանի թշնամիների կողմից, այսպես ասեմ։ Ինչ է կատարում Իրանի հետ, այստեղ Թրամփի ոչն է շատ հետաքրքիր, նման է նույնիսկ այն ոչին, որ ինքը Հյուսիսային Կորեայի հետ էր։ Այո, այո։ Սկսել, այսինքն հետ առաջ խաղադրույքները ավելացնել, ռուսերեն ասած լոժնի բաներ անել, հետ քաշվել, այսինքն Թրամփը իր էությամբ, քանի որ բրոկեր է, հա, այսպես ասենք, էլի, մեծահարուստ բրոկեր է, ինքը այդ բոլոր բրոկերական հնարքները օգտագործում է, որոշ դեպքերում հաջողվում է, որոշ դեպքերում հասկանալը, որ կարող է չստացվի, փորձում է արդեն այլ միջոցներ գտնել։ Կոնկրետ Պուտին-Թրամփ հանդիպումը ինչով է հետաքրքիր, որ հանդիպում են այսպես ասած երկու գերտերություն, որոնք թշնամական են, այսպես ասենք, հա, սառը թշնամությունից մեկ-մեկ տաքանում է այդ ամեն ինչը, բայց զարմանալի այն է, որ երկու համարյա թե նույն մտածելակերպ ունեցող մարդ են հանդիպում, հա, երկու երկրներ, հա, որովհետև իրենք շատ նման են իրար, հա, իրենց մոտ այլ ռուսերեն ասեմ պացանսկի, հա, ինչ որ վիճակ է, երբ որ իրենք հարաբերություններ են փորձում պարզել երկրների կամ երկրների նախագահների հետ։ Պարոն Քոչարյան, բայց նկատեք, որ Թրամփի հետևում ինստիտուտների այնպիսի ամբողջություն է համախմբված, կա այդպիսի ինստիտուտների ամբողջականություն Պուտինի դեպքում, թե Պուտինը ինքը պարզապես անհատ է եւ ավելի շատ ինքն է ինստիտուտ, քան մնացածը, որ իր հետևում կան անշուշտ։ Գիտեք, երկուսն էլ վառ անհատներ են, Թրամփի աջակցող ինստիտուտները ժամանակի ընթացքում փոփոխվում են, հա, մենք չգիտես ինչու մտածում ենք, որ Թրամփը հանրապետական է, հա, նոմինալ այո, ինքը հանրապետական կուսակցության կողմից առաջարկված տեխնացու էր, բայց խորը շերտերը, որ մենք ուսումնասիրենք, մենք կարող ենք տեսնել, որ հանրապետականների որոշ կառույցներ նույնիսկ Թրամփի դեմ են աշխատում մինչև հիմա, օրինակ մահացած Մաքեյնը եւ իր հիմնադրամը հանրապետական են, բայց այլ ոչինչ են։ Պարոն Քոչարյան, մենք պետք է արձանագրենք, որ ամերիկյան քաղաքականությունն ու նրա քաղտեխնոլոգիաները արվեստի աշխարհի հասցված վիճակներ են։ Մենք բոլորս գիտենք, դա Ամերիկան շատ ուժեղ զարգացած խորքային պետություն ունի։ Եվ այդ խորքային պետությունը եւ դեմոկրատներ, հանրապետականներ, դա հետո առաջին նույն սխեման է։ Հարկերը շատացնել կամ կրճատել, հիմնականում դեմոկրատներ, հանրապետականներ են սկսում։ Մի խոսքով, ինչ է, ես հասկացա, որ դուք մտածում եք այնպես, ինչպես գրեթե ես, որ դեռ Իրանի հերթը իհարկե հասել է, բայց Իրանը դեռ շատ հեռու է ամերիկյան, այսպես ասած, թաթիկներից։ Այնպես չէ, հարվածել այդ 1000 զինվորական բերել ավիակիրը որևէ դերակատարություն չեն կարող ունենալ։ Թրամփը պրագմատիկ մարդ է, հա, եւ բայց նայեք, եկեք այս հարցը վերլուծենք, ես մի փոքր փորփրեցի, հա, եւ ուզեցա հասկանալ հիմնականում Իրանի դեմ այդ ռիտորիկան պահպանողը ովքերն են, Թրամփը, թե Թրամփի ադմինիստրացիայի մարդիկ։ Բոլտոնը։ Հետաքրքիր բաներ բացահայտեցի, Բոլտոնն ու Պոմպեոն են, որ հիմնականում ավելի ագրեսիվ տոնայնությամբ են Իրանի հետ խոսում, մի փոքր էլ փորփրեցի, ԱՄՆ-ում կան քոչ եղբայրներ, բավականին հարուստ։ Իրենք ունեն ամենաշատ կանխիկ միջոցները, այսպես ասեմ, իրենք ոչ մի բորսայում ներկայացված չեն, այսինքն իրենց ունեցվածքին անհնար է տիրանալ միջազգային այդ կապիտալի կողմից, եւ իրենք ժամանակին շատ լավ աջակցել են Թրամփին ընտրությունների ժամանակ, բայց Պոմպեոն էլ եւ Բոլտոնն էլ իրենք այդ քոչ եղբայրների դերացողներն են, որովհետեւ երկուսն էլ բավականին երկար ժամանակ աշխատել են այդտեղ։ Ինչա այդքանը պատմեցի, քոչ եղբայրները, երբ Իրանը բլոկադայի մեջ էր գտնվում, բավականին լավ բիզնես էին անում Իրանի հետ եւ Իրանին պարտադրում են վաճառել նավթը այն գնով, ինչ որ գնով իրենք ուզում են։ Իրանը ապաշրջապակում
Ից հետո բիզնեսը զորացավ, որտեղ Իրանը սկսեց որոշել։ Նկատեք, որ նույն Չինաստանը, որը ամերիկյան հեռահար նպատակներից մեկն է Ռուսաստան, Չինաստան, այդ այսպես ասած օսը, գիծը, այնտեղ նույնպես Ռոքֆելլերները, այսինքն շատ մեծ հետաքրքրություններ, մեծ բիզնեսներ ունեն, աշխարհաքաղաքական, այլ նաև բիզնես ուժեղ շահեր ունի, եւ օրինակ միայն բիզնես, որովհետեւ մերձավորարարը Մարդիկ ուզում են պատժեն Իրանին, եւ վերցնեն Իրանի ռեսուրսները, հասկանալի է այդ բոլորը։ Մի խոսքով ես ուղղակի ասեմ, որ պետք է Թրամփին նույնացնել հանրապետական կուսակցության հետ, որովհետեւ եմ ասում, հանրապետական կուսակցությունում կան այս քոչ եղբայրների նման հովանավորներ, կան Մակենի նման մարդիկ, ավելի շատ Թրամփը ինձ թվում է այլ կառույցների կողմից է սատարվում եւ ինչու ոչ նաեւ տեսնում եք որ հաստատ ոչ գրոյի, թե պետությունն է աջակցում, նույն մեծահարուստներն ԱՄՆ-ի աջակցում եւ դե նկատենք որ մենք կարող ենք տեսնել որ որոշ դեպքերում Պուտինը Թրամփի հետ լավ պասերով աշխատում են։ Հա, ինչ որ ներքին քիմիա կա, դա նկատելի է, դա էլ ամերիկյան կողմը մի քիչ խաղարկելով, մի քիչ իրողում, գիտեք որ դատախազի զեկույցում հաստատի իկոնա դարձավ մեր սիրելի Թրամփը, այսպես ասած, բոլոր դեպքերում աշխարհը դրանից շահում է, առժամանակ մենք էլ ենք հիմա շահում, որ եթե իրենք կարող են որոշակի լեզու գտնել, լարվածությունը տարածաշրջանում, որովհետև մեր քտիտակ է տեղի ունենալու ասված մի հարաշցի, եթե իրաքյան պատմությունը կրկնվի Իրանի դեպքում, անցնելով առաջ, ես շատ էական խնդիրներ կան այս ամենում, նկատեք նաև կարծես, ինչ եք կարծում, այս պարագայում Ղարաբաղյան խնդիրը, որը սահմանագծի վրա պետք է նկատենք Մամեդյարովը արդեն որոշակի արտահոս կարել է, դա միշտ եղել է, նորություն չի Մամեդյարովի ասածը, պարզապես ամբողջ մադրիդյան փաթեթի մեջ այս խնդիրը տարածքներ, խաղաղապահներ, դա վերջին կետերն է բերվեց առաջ Մամեդյարովի ասելով, եթե դա իրոք քննարկում է։ Հիմա նույնիսկ սրությամբ դրվելու է այդ խնդիրը, ինչ եք կարծում, Ղարաբաղյան Կարծիքով խնդիրը բավականին կոնկրետ սրությամբ է դրվում, ոչ միայն Մամեդյարովի հայտարարությունները հետաքրքիր, իհարկե այսպես ասեմ, բոլոր ադրբեջանական հայտարարությունները պետք չի ընդունել որպես ճշմարտություն, շատ հաճախ դա դիվանագիտական հնարքներ։ Բայց նկատեք, որ այդ հայտարարությունը կներեք իհարկե ընդհանրում եմ, ԵԱՀԿ Մինսկյան խմբի որևէ համանախագահ երկիր չի շղթել, որ Մամեդյարովը ճիշտ չի ասում, բացի Բնացականյանից եւ իր մամուլխոսնակից։ Երեք շատ ուշագրավ ստատուս կարդացի, չեմ կարող ասել, որ նա հայ ազգի բարեկամն է, երևի թե հակառակը Մոդեստ Կոլերովի մոտ, որտեղ շատ երկիմաստ ասեց, որ հիմա հարցը որոշում է ռուսներն են լինելու խաղաղապահ, թե շվեդերը։ Տարասովն էլ է այդ մասին խոսել։ Այսինքն արդեն հոսքեր են, արտահոսքներ են լինում, որոնք արդեն շատ կոնկրետ բաներ են ասում, չգիտես ինչու մեզ հասարակությանը դեռևս շարունակում են լվանալ մեր ուղեղները նրան, որ ոչ մի կոնկրետ բան չի քննարկվում, որևէ տեսլական չկա, որևէ մեկը ինչ չի լիազորել, ես ժողովրդի հետ կքննարկեմ, հետո ասում այս տեսլական ունեմ, որը պետք է հասկանամ, այսինքն ինչ որ process է գնում, բավականին արագ է գնում, որովհետև Իրանի հետ նույն կապված հարցերում ով է կանգնելու Արաքսի ափին, հա, ովքեր են լինելու այդ խաղապանները, որ երկրի, դրանից շատ բան է կախված, որովհետև եթե դա արևմուտքի ժողովրդի կամի Իրանում բացարձակ դա պետք չէ։ Այսպիսի ցանկություն առաջացավ։ Տիգրան, հնարավոր է, որ Բոլթոնը չէ, Թրամփն ու Պուտինը պայմանավորվեն խաղաղապահների շուրջ։ Թե դա եղել է որ թվերից մինչև հիմա չլուծվող հարց։ Սովորաբար դիվանագիտության մեջ ինչպես է լինում, այսպես ասած աշխարհի մեծերը, հա, մեծ սուբյեկտները հանդիպում են տարին մեկ անգամ կամ երկու տարին մեկ անգամ, չգիտեմ, կախված խնդիրներից եւ մոտ 100-ից 150 հարց մի փաթեթով փորձում են լուծել։ Սա ինձ սա սա ինձ այսպես, շատ հավանական է, որ այսպես ասեմ, Արցախի հարցը առաջնայինն է չի օրակարգում, բայց ինքը որպես հետևանք ենթադրենք նույն տարածաշրջանի իհարկե քննարկվելու է եւ արդեն փորձվելու է ինչ-որ ձևի լուծում գտնել եւ այստեղ հարց է առաջանում ինչքանով ենք մենք պատրաստ կամ ինչքանով մենք կարող ենք ազդել կամ ոնց է որոշվել։ Իհարկե
աշխարհի մեծերը կարող են պայմանավորվել, բայց ոչ բոլորը իրար հետ, հա, որովհետև ենթադրենք Ռուսաստանը կարող է ԱՄՆ-ի հետ ինչ-որ հարցի շուրջ պայմանավորվի, որին դեմ լինի Պարսկաստանը, եւ ինքը իր լծակները օգտագործի, ինչպես դա եղել է Իրանը միշտ դեմ է եղել այլ խաղաղապահների հանդիպումից առաջ Իրանը բավականին դեմ էր, որպեսզի որևէ հարց քննարկվի։ Մենք պետք է հասկանանք Իրանի համար Հայաստան-Իրան եւ Արցախ-Իրան այդ սահմանը ինքը սակրալ է։ Այո։ Սակրալ է, ինքը չի ուզում դա որևէ մեկին նվիրաբերի։ Մի նկատառում էլ անենք, նկատեք այս Պուտին եւ Թրամփ հանդիպումից առաջ տարածաշրջանում ինչ այսպես ասած տեկտոնական շարժումներ, տուրբուլենտություն առաջացավ Վրաստանում, Իրանի շուրջ, մեզանում ինչ որ ներքին խմորումներ, բայց այո, Ստամբուլը Թուրքիան կորցրեց, այո, Թուրքիան կորցրեց Էրդողանին այսպես որոշակիորեն ձևակերպած անցնելով առաջ։ Նկատեք, սիրելի պարոն Քոչարյան, որ մեզանում այս թեմաները իր շրջապատում այն աղեղը, որը ձգված է Հայաստանի շուրջը, գրեթե քննարկման ենթակա չէ ոչ իշխանական թևերում, մասամբ նաև ընդդիմության թևերում։ Ինչու է այսպես։ Ես դες դիմում եմ արդեն որպես մեդիափորձագետ, ինչու է մեզանում այսպես, ինչու։ Ինչու է այսպես, որովհետև քաղաքական դիսկուրսը Հայաստանի ներսում իջեցրել է այն պլինտուսից ցածր մակարդակի, որ որևէ լուրջ ով է մեղավորը։ Եվ նախորդները, եւ ներկաները, եւ ոնց որ ինչ է լինելու իրար պաստալով, այսպես ասած, փոխանցել են այդ իջացնելու մակարդակը եւ հասցրել են այն աստիճանը եւ նաեւ պետք է հաշվի առնենք սոցիալական տեխնոլոգիաները, որ սոցիալական ցանցերը մարդու անալիտիկ բոլոր կարողությունները սպանում են, հա, ինքը դարձնում է դիսկրետ ինֆորմացիայի յուրացնող ու ինքը յուրացնում է այն ինֆորմացիան եւ Facebook-ը նույնիսկ չի ཐակցնում, որ որոշում է իրեն տալ տվյալ սոցիալական ցանցի ալգորիթմը։ Այսինքն մենք Facebook-ում կարդում ենք այն, ինչ որ մենք պետք է կարդանք Facebook-ի կարծիքով։ Եվ շատ մարդիկ բոլորս երևի թե չեն հիշում 2 օր առաջ ինչի մասին են խոսել, հա, որովհետև անընդհատ դիսկրետ այսպես քվանտային սնուցող ինֆորմացիա է տրվում հասարակությանը, որ ինքը չմտածի։ Եվ դա ամերիկյան լավագույն գործիքներից մեկն է, հավատացեք։ Չնայած տեսեք, որ նույն Թրամփի ընտրության ժամանակ Ռուսաստանը խակերային իր մեթոդոլոգիան կիրառեց եւ ստացավ Թրամփ։ Անցնելով առաջ, ինձ միշտ Թրամփը մերժում է։ Դե հիմա էական չի դա։ Իսկ թվում է Ռուսաստանը, եթե նույնիսկ Թրամփը չի աշխատում, հա, կապ չունի Ռուսաստանի հետ, ինչ որ ձևի, առնվազն Ռուսաստանի հատուկ ծառայությունները շատ լավ ուսումնասիրել են Թրամփի կերպարը, ես շատ լավ կարողանում են հաշվի առնել, որ բավականին մեծ ցանց ունեն դեռ խորհրդային միությունից, օգտագործել process-ները այնպես, ինչպես իրենց պետք է լինի։ Այսօր մի շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, Թրամփը խնդրեց, որ հանկարծ Պուտինենք նորից չմիջամտեցեն։ Պուտինը ասաց մենք միջամտում ենք, Թրամփն էլ ասաց հանկարծակի չմիջամտեք։ Նա հետաքրքիր էր, տեխնոլոգիայի առումով էլ էր հետաքրքիր։ Աշխարհի մեծ խնդրեմը գիտեք որն է, որ օրինակ նույն Վրաստանը, Ուկրաինան, չգիտեմ, Էստոնիան, Պոլշան, իրանք փորձում են բռնացնել մոտարապես տենդենսը ոնց է մեծերի մեջ եւ փորձում են այդ բանով գնալ առանց հասկանալու որ մեծերը կարող են պայմանավորվել իրancs հետ իսկ նույն Ուկրաինան, Վրաստանը եւ այլ տիպի երկրներ իրենք շատ վատ վիճակի մեջ կհայտնվեն Դեռ ժամանակ կլինի ամփոփելու արդյունքները այդ հանդիպման այսօր չէ եւ մենք չէ որ պետք կկարողանանք դա անել ես ուզում էի մեդիա դաշտի հետ կապված զրույցը եկավ առաջ ոչինչ նկատեք ինձ միշտ շատ հետաքրքրել է հարցը դուք մեդիա փորձագետ եք դուք երևի կողքից այսպես դետի դիտարկման բավականին մեծ փորձ ունեք ասում եք չենք խոսելու այդ մասին այնուհանդերձ հետաքրքիր է որևէ կերպ վերահսկվում է մենք մեր պահանջարկ առաջարկը ներկայացնում ենք նույն սոցցանցերի նույն ընդհանրապես որտեղ բացի ամեն ինչից առաջին հերթին դա անվտանգության խնդիր է ինչպես է կատարվում Հայաստանում կա այդպիսի մարմին օջախ օրգանիզմ բացի ԱԾ-ից թեկուզ ԱԾ-ում որ նա վերահսկողության տակ է պահում այդ ամենը Նայեք Իհարկե վերահսկվում է եւ վերահսկվում է կոնկրետ այն խմբերի կողմից, ովքեր ունեն համապատասխան ռեսուրսներ ցանցում աշխատելու եւ խմբերը պետության իրավասության ներկայացնում եւ պետությունը ունի եւ ընդդիմությունը ունի եւ դեսպանատները ունեն այսինքն այսպես ասեմ հիմա առանց մոնիտորինգի
եւ համապատասխան մոնիտորինգից ելնող քայլեր անելուց առանց դրա անհնար է դու ինչ որ ձևի ինչ որ մի բան ներկայացնես։ Գնահատեք, հա, մեր մակարդակը այդ ասպարեզում։ Նայեք, ինչով է փոփոխվել վերջի մի քանի տարի, 2016-ից այսպես ասեմ։ Ձևավորվել է կեղծ օրակարգեր ներմուծելու, կեղծ օրակարգերից հետևող հետևանքներ ձևավորելու ֆեյքերի օգնությամբ բան է դարել, տենդենս է դարել եւ process է գնում։ Այսինքն, այսպես ասեմ, եթե դու ունես համապատասխան ռեսուրսներ, ֆեյքերի բանակ, օգտատերեր ակտիվ, կայքեր եւ միջոցներ, դու կարող ես յուրաքանչյուր հարց, այսինքն դու կարող ես օրակարգ ձևավորել։ Ես ուրիշ բան եմ ուզում անել։ Նայեք, մենք տարածաշրջանային շատ ծայրահեղ ծանր ակցան է մեր շուրջը։ Դրա մասին, դրա ուղղությամբ ով է մտածում, ով է այդ սկուտերի վրա այդ ամենը հասարակություն, ոչ էլ մտածում է։ Սա ինձ ամենահետաքրքիրը։ Ժամանակին մտածող կառույցներ կային, ես հիմա չգիտեմ այդ կառույցները իմանալով ես էլ եմ ասում, բանը պրոֆիլը փոխել են եւ ավելի շատ դարել են ֆեյքաբուծարան եւ ֆեյքերի միջոցով կեղծ օրակարգներ դաշտ նետելով։ Այսպես ասեմ, եթե դու ցանկություն ունես ու այդ ռեսուրսները ունենաս, դու կարող ես անընդհատ այնպիսի օրակարգ ձևավորես, որը ընդհանրապես իրականության հետ կապ չունենա, որովհետեւ հասարակությունը իջեցվել է այն մակարդակի մեդիագրագիտությունը եւ անալիտիկ մտածելակերպը, ես էլ եմ ասում Կարմեն ջան, 1000 ու մի բան է աշխարհում կատարվում, նույնիսկ շատ կարևոր, բայց օրակարգ են նետվում ինչ որ ջրիկ բաներ, զիզիպիզի բաներ, ժողովրդին շեղող բաներ, առավոտը մի թեմայով են շեղում, բայց եկրամտանգությանը վերաբերող պահերը, ասենք մեկը կարող է այնպեսի մի ստատուս գրել, որ իսկապես խառնշտորի փոր է ամբողջ Facebook-ի, նման աչքը ով է այդ աչքը, որ տեսնում է, կանխում է։ Դե աչքը այսպես ասեմ, կան մարդիկ ցանցում, ովքեր բավականին մեծ մեծագրագիտության փորձ ունեն եւ պետական մտածելակերպ ունեն եւ համապատասխան աշխատանք փորձեր կան, իրանք փորձում են դա կանոն։ Նրանք մոդերացում են, նրանք ինչ որ վարչություն են։ Ես այսպես ասեմ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ տեղեկատվական մասը ինքը երևի թե 100%-ով իրականացրեց այն ֆունկցիաները, որ իր վրա դրված էր։ Facebook-ը փակվել էր ադրբեջանական բոլոր դեզինֆորմացիաներից եւ խոճապային տրամադրություն ստեղծող բաներից, այսպես ասեմ, հիմա ասված մի արարսի, կարող ենք նույն ձևով տրանսֆորմացվել։ Ինձ թվում է, հա, որովհետեւ այդ փորձը որևէ տեղ չի կորել եւ այսպես ասեմ, ինչ հարաբերություններ լինի տարբեր մարկանց մոտ ներկայ իշխանությունների հետ կապված պատերազմի ՊՊՑ-ի գնդի գրավման ժամանակ ՊՊՑ-ի գնդի ժամանակ առաջին անգամ օգտագործվեց այդ տեխնոլոգիան, որի մասին ես ասել եմ, այսինքն ագրեսիվ ֆեյքերով ստեղծել այն առաջին անգամ այդ ժամանակ ստեղծեց, որը շատ մեծ այսօր արդեն հնձում է ուղղակի երկիրը։ Այսպես ասեմ 200 օգտատեր եւ մոտ 500 ֆեյքով տպավորություն ստեղծվեց ցանցում, որ ՊՊՑ գրավվածները ազգի հերոսներ են, իսկ սպանված ոսիկ։ Իսկ հակընդդեմ հայցը ինչու չներկայացվեց։ Ես չգիտեմ ճիշտ ասած, որովհետև ես այլ հակընդդեմ հայց ինչին։ Այդ ամենին։ Պատրաստ Մենք անհատներով ամենքս մի բան էին գրում եւ Նայեք, ես հետևել եմ այդ ժամանակ, ինչ է կատարվում ցանցում, նկատել էր, որ առաջի ժամերին տեղեկատվու դաշտը նախապատրաստում էր, որ հնարավոր է գրող լինի ՊՊՑ-ի վրա, հա, պետական ուժայինների կողմից։ Հետո մոտ 3 ժամ անց այդ ամեն ինչը դադարեց, երևի թե ամենավերևում որոշում ընդունվեց մտնել բանակցությունների մեջ, եւ իմ կարծիքով այդտեղ թուլացավ պետական քարոզչական ռեսուրսը, որովհետեւ եթե դե նայեք, եթե դու նախապատրաստում ես պատերազմին, հետո քեզ ասում են ադբոյ, մենք հələ միացել ենք ադբոյ, հա, ոնց հասկացա։ Ինչ են ասել ադբոյ, բայց ընդհանուր դաշտի տենդենսը ես տեսնում եմ։ Դուք ֆեյքեր ունեք Տիգրան։ Ոչ։ Գիտեք ինչ է անում։ Բայց ինչն է ձեր ծառայությունը մեդիա ոլորտում, փորձագիտական, ինչ է կամ կոնկրետ ինչ է կամ առողջարտնեցիք, ինչ է կանում։ Առողջարտնը մոնիտորինգն է, անալիտիկան է, որոշ դեպքում փորձագիտական եզրակացություններ։ Ում եք ուղարկում։ Տարբեր պատվիրատուներին։ Կախված նրանից ով ինչ որ բան է ուզում փորձագիտական։ Բա կարող է Ադրբեջանն էլ ինչ որ մեկի 3-րդ 4-րդ մասնագիտացող պատվիրատու տեղեկատվության փորձագետ ինքը շատ լավ գիտի ում ինչ է տալիս եւ ոնց է տալիս, Ադրբեջանը չէ, չկա տենց բան։ Ավելին նկատեք, որ վերջին մի քանի տարվա ընթացքում հնարավոր է դարձել բացահայտել նաև
Ադրբեջանի ու Թուրքիայի պատվերով միջանկյալ կազմակերպությունների միջոցով տարբեր տիպի հարցումներ խոսվում է այն մասին, որ նույն այս հեղափոխությունը Սորոսյան բաց հիմնադրամում բավականաչափ նման գումարներ կան, չէ՞։ Նայեք, հեղափոխությունը ինքը միջնորդավորված նույն անցյալ տարվա հեղափոխության հետ կապված բազմաթիվ հարցեր կան ինձ մոտ, հա, հիմա դեռևս չեմ ուզում բարձրաձայնել։ Մի քանիսը օրինակ մինչև ապրիլի 23-ը մի խումբ ակտորներ էին, այսպես ասենք, խաղացողներ էին, ապրիլի 23-ից հետո ուրիշ խաղացողներ մտան այդ հեղափոխական զանգվածների մեջ։ Դա կարելի էր տեսնել։ Մի վարքյան, հասկանանք միմյանց, մինչև ապրիլի 23-ը չեք մանրամասնում, ինչ խաղացողներ էին, դրսի խաղացողներ, ներսի խաղացողներ։ Այդ արդեն կարելի է հետևել և ներսի և դրսի խաղացողներ, այսպես ասեմ, կարելի է տեսնել հրապարակում մինչև ապրիլի 23-ը մի զանգվածի ներկայացուցիչներին բացի ժողովրդից ապրիլի 23-ից հետո ուրիշ ակտորներ մտան, կարելի է տեսնել, որ մինչև ապրիլ Փաշինյանի ռիտորիկան մի ձևի էր, հա, մի քանի, այսպես ասած, կառույցների հետ էր աշխատանք։ Ախր այնքան այսպես կոնսպիրատիվ գաղտնի, դե հասկանալի է, խնդիրը աճեցվում էր Կարեն Կարապետյանի, այսպես ասած, գործունեության, հեղափոխության համար, եւ հետո կարծես, երբ որ Նիկոլ Փաշինյանը, Կարեն Կարապետյանը չպետք է լինի Հայաստանի վարչապետ, դա արդեն ով որոշեց, գիտեք, արդեն մի քանի սցենարիաներ կարելի է բանանել, եւ նաեւ փորձագիտական աշխատանքներ են նաեւ նրանում կայանում, որ եթե դու ունես տեղեկատվություն, դու A պետք է վերլուծես դա, B պետք է կարողանաս սցենարիաներ մշակես։ Այս մենք շատ հետաքրքիր դաշ մտանք փորձագիտական։ Ես հիմա, չէ, խոսենք այդ մասին։ Հիմա նկատում եք, որ ասում եք որոշվեց, որ Կարեն Կարապետյանը չէր։ Նախ, իսկ հնարավոր է Կարեն Կարապետյանը եւ իր հետևում կանգնած մոդերացիան եւ դրսի եւ ներսի թեկուս սխալ հաշվարկ էին արել, որտեւ ի վերջո նրանց թվում էր, թե Նիկոլը հեշտ կգնա, իսկ Նիկոլը չգնաց։ Գիտեք, այլ եմ ասում, տարբեր սցենարիաներ կան եւ տարբեր կարծիքներ կան։ Մեկը նաեւ որ լսել են, որ էլի տեղ ունի ապրելու, որ որոշված էր, որ Փաշինյանը գնալու է ազգային ժողով, Կարեն Կարապետյանը մնալու է վարչապետ։ Ինչու՞ չեղավ։ Մենք արդեն քաղաքագիտական, ոչ։ Դա արդեն, այսպես ասեմ, դա կախված էր հեղափոխության Դանիելը նշացրում, դա ասել կոոպերատիվը ոնց որոշեց ինչ անել։ Շատ հավանական է, որ Պերեխվատ օպերացիան է տեղի ունեցել, այսինքն Պերեխվատ։ Զավթում։ Ոչ թե զավթում, այլ Փաշինյանը մի խմբից թռավ դեպի մյուս խումբը։ Շատ հավանական է, որ երկու խումբ։ Իսկ կարող է ինքը այնտեղ այս մյուսները լավ չէին իմանում Փաշինյանը որտեղ է։ Երկու խմբի պայքարի պատճառով, հա, փոխադարձ Փաշինյանը ժողովրդական լեզվով ասած մտավ դամկա։ Ով հաղթեց։ Փաշինյանը։ Երկուսին էլ Փաշինյանը հաղթեց։ Եվ նայեք, ես այսպես ասեմ, Սորոսը կամ Սորոսի տակ, գիտեք, մենք մենակ Սորոսը չպետք է հասկանանք, բազմաթիվ արևմտյան ֆոնդեր կան, տարբեր, ինքը փայ ունի, այսպես ասենք, կախված նրանից իր փայը շատանում է, թե քչանում է, իր ազդեցությունը Փաշինյանի կողմից ընդունվող որոշումների վրա է լինում, բայց ասել, որ Հայաստանը զավթել է Սորոսը, ոչ, որտեղ մենք կարող ենք տեսնել այդ ներքին տուրը դմփոցը Սորոսի նիկոլականների, պետք է հաշվի առնենք, որ բազմաթիվ ֆինանսական խմբեր կան, որոնք Սորոսական։ Հասկանալի է, այն ինչ հասկանալի է, չենք խոսում այն ինչ չհասկանալի է, մենք փորձել ենք դեզանից կորզել։ Հիմա Սիրելի պարոն Քոչարյան, այս պահին ինչ համամասնություն է ձեր ասած խաղի տանդեմում։ Այս պահին նայեք, Փաշինյանը երևի միտեղ կարդացել է կամ լսել է կամ բացատրել են, որ կառավարման ճիշտ ձևը դա հին Հռոմից եկող «Разделяй властвуй» պրինցիպն է եւ ինքը այսպես ասած պայմանականորեն ասենք լիբերալ եւ կոնսերվատիվ, չնայած երկուսն էլ լիբերալ են, բայց իրար հասկանալի։ Ինքը փորձում է խաղացնել այդ պետականամետ եւ բացարձակ ապազգային թևերը իրար մեջ, ժամանակ առ ժամանակ իրար խայթում են, մեկ սրանց է նեղացնում, մեկ նրանց է նեղացնում, ընդհանրապես այդ ոճի վրա խաղալը կարող է ժամանակի ընթացքում ինչ-որ արդյունք է տալիս, բայց մի կարճ օրինակ բերեմ Մոլդովայից, հա, Մոլդովայի մի օլիգարխի իշխանություն էր, որը փորձում էր եւ Ռուսաստանի, եւ Ամերիկայի, եւ Եվրոպայի հետ
սրան խափել, նրան խափել, սրան խոստում տալ, վերջում ինչ ստացվեց, Ռուսաստանը, Ամերիկան, Եվրոպան միասին պայմանավորվեցին, այդ մարդուն իշխանությունից զրկեցին։ Նույնը կատարվեց Յանուկովիչի հետ, Սահակաշվիլու հետ նույնը կատարվեց, մեր մոտ էլ նույնը կատարվեց, եկեք բաց ասենք, հա, որովհետև ապրիլի երբ 22-ին էր, թե 23-ին էր Զախարովայի ոգևորված ստատուսը, բավականին շատ բանից եզրակացություններ կարելի անել, հա, որ հեղափոխությունը ողջունվեց Ռուսաստանի կողմից եւ այլն։ Այսինքն, նայեք, աշխարհը եկել է այն փուլին հիմա, որ այդտենց խաղացնողներին չեն ընդունում, այսինքն կոմպլեմենտար քաղաքականությունը ներկա փուլում ինքը աշխատող չի։ Որտեղ նույն Թրամփին ասում, ես ինչ ասացի, որ ինքը Պուտինը Պացանսկի են մտածում, հա, իրան արելվա տղամարդավարի կանգնես ասես ընկեր, ես ռուսների հետ եմ, կամ Պուտինին տղամարդավարի կանգնես ասես ընկեր, ես լավ, հիմա Նիկոլոն հետ է, ամերիկացիների հետ եմ։ ում հետ է Նիկոլոն։ Նիկոլը ինքն իր հետ է։ Չի լինում այդպես։ Չի լինում այդպես, հնարավոր չէ։ Նիկոլի համար ես Փաշինյանը ինքն իր հետ է։ Հիմա ինքը իր մտածելակերպն եմ ասում, ինքը անձամբ ինքը չի մտածում, որ ինքը սրա մարդն է, նրա մարդն է, ինքը փորձում է ինչ-որ բաներ խաղացնել, իրան է փորձում խաղացնել այդ կլանները տարբեր, ինքը փորձում է այսպես ասեմ օբյեկտից սուբյեկտ դառնալ, դեռևս այդքան էլ չի ստացվում։ Օբյեկտից սուբյեկտ թե սուբյեկտից օբյեկտ։ Այսինքն ինքը որ փորձում է դառնալ ինքնուրույն խաղացող, մեկ-մեկ նկատվում, բայց դեռևս չի ստացվում, որովհետև դեռ նոր է եւ դեռևս նույն աշխարհի կենտրոնները դեռևս չեն կողմնորոշվել, արդյոք երկարաժամկետ առումով, հա, օրինակ տեսեք, ռուսները ներկապային որևէ խնդիր Փաշինյանի հետ չունեն, հա, ինչի պատճառով, որովհետև բաց այդ խնդիր, ես չեմ ասում դաշտում ենթադրենք ինչ-որ բան անեն, քննադատեն։ Ինչի, որովհետև Փաշինյանը, կոպիտ ասած, ինչ ռուսները ցանկացել են վերջի մի տարվա ընթացքում, Փաշինյանական իշխանությունը արել է, նույնիսկ այն բաներն է արել, որը երբեք Սիրիա ուղարկել։ Սիրելի մենք բոլորս գիտենք, մենք բոլորս այդ դարձրել ենք դրոշակ, դա ինչ հարց է լուծում, ինչ հարց է լուծում, դա կոնկրետ պրագմատիկ հարց չի լուծում, գնացել են ականաձերծում են ընդամենը։ Չէ, նայ գիտեք ոնց է, ոչ միայն ռուսների, ընդհանրապես աշխարհի մեծերի հետ որ շփվում ես, իրանք սկզբից քեզ չեն վստահում, որպեսզի քեզ վստահեն, դու պետք է քայլ անես, հա, մի այնպիսի բան անես, որ քո նախորդները մերժել են, եւ այդ ժամանակ փորձես վստահություն։ Դա ընդամենը փոքրիկ հետ առաջ էր, այլ ինքնաթիռների գնումը, հա։ Որ ինքնաթիռների, Սու-30-ների մասին է խոսքը։ Սու-30-ները առաջարկել են նույն Սերժի Բախտ ՀՀԿ-ից, այդ իշխանությանը իրենք հրաժարվել են։ Իրենք էլ նախընտրել են Իսկանդեր։ Հիմա ինչի մասին է խոսքը։ Նոր բան չկա այդտեղ, ուրիշ։ Իրենք չեն հրաժարվել։ Իրենք Հայաստանի համար, ել եմ ասում, մի կողմից դա լավ է, մյուս կողմից էլ դա բավականին թանկ հաճույք է։ Այսինքն մենք ստորագրեցինք մի բանի տակ, որը այսպես ասեմ երկարատև տորգի բազարի բան է։ Իհարկե, հələ գումարած դրան, որ կողքից էլ պետք է արդեն Ադրբեջանին էլ համանման ռազմատեխնիկա վաճառեն, անցանք առանց ուրիշ ես չտեսա այդտեղ։ Չէ, բայց հիմա առնվազն երկու փաստ ասացի, որ Փաշինյանը Ռուսաստանին չի մերժել։ Էլի տարբեր, եթե մենք ուշադիր հետևենք Հայաստան, մյուս կողմից էլի կա անվստահություն։ Անվստահություն Փաշինյանն ինչ է արել Ռուսաստանին, որ ասում սա հուն քնքուշ քայլերով։ Հապկ է քանդել։ Հապկի հեղինակությունը հավասարացվել է ասֆալտին պարոն Փաշինյանի թեթև ձեռքով, հա, եւ ՆԱՏՕ-ի համարժեք կառույցը տուրբուլենտության մի այնպիսի իրավիճակի մեջ էր, որ մինչեւ հիմա խելքի չի գալիս։ Եվ Հապկի հետ կապված էլի ես նայեք ֆիզիկայի ֆակուլտետը ինչով էր լավ, հա, որ հիմնականում ինչ մեզ սովորացին, որևէ բանի չվստահել եւ ամեն ինչին կասկածներով բոլոր հարցերին։ Հապկի հետ կապված, այո, խնդիր եղավ, պատասխան եղավ, էլի մամուլում հնչող կարծիքներից մի մարդ պաշտոնազրկվեց, հա, այդ ամեն ինչի պատճառով։ Այսինքն կոնկրետ մեկ նախադասությամբ համաձայն եք ինձ հետ թե ոչ։ Փորձ կա, նայ, չեք թողում որ ասեմ, ինչի Ռուսաստանը նաև միաժամանակ անվստահություն ունի։ Հիմնական անվստահությունը գալիս է այնտեղից, որ Փաշինյանի քաղաքական թիմը որևէ ռուսամետ այնտեղ չկա։
արևմտամետ, տարբեր ֆոնդերով, տարբեր ծրագրերով, իրենց անցած ճանապարհներով, իրենց ռուսական դեսպանատան դեմակցիաներով, գիտեք, շատ խնդալու կլիներ մտածել, որ ռուսները պետք է տեսնեն ոնց է ենթադրենք մարզպետներից մեկը ռուսական դրոշ տրորում, հա, եւ հետո մարդը միանգամից իր կուսակցությունը հայտարարում է, որ ինքը ռուսասեր է։ Այսինքն Հայաստան-Ռուսաստան ներկա հարաբերությունները իրանք բավականին ժոստի պրագմատիզմի վրա են հիմնված։ Այսինքն որևէ վստահության հարց չկա։ Ուզում է սա լինի, սա պետք է լինի, չես ուզում փորձեր կատարում են բզբզելու եւ այլն։ Չէ, ներկայացնում մենք ունենք դա։ Ոչ, նախ նկատենք հետևյալը, իրենք շատ գրագետ, step by step առաջ են գնում, այս նոր իշխանությունները երկիրը Ռուսաստանի, այսպես ասած, ներքո տակից հանելու իրենց հեռահար պլանում։ Ես ձեզ ասեմ, առաջին հերթին փոխվում է մենթալ դաշտը դիրացար, կարևորին դիրացար, մնացածը արդեն հեշտ է։ Նիկոլը փոխել է Հայաստանյան մենթալ դաշտը, դուք նկատում եք դա։ Քո հոգևոր եկեղեցին բավականին այստեղից վերցրել բերել է հասցրել է այստեղ, չէ՞։ Դպրոցը այստեղից վերցնում դնում է այստեղ։ Համալսարանը այստեղից վերցրել, այսինքն այն առանցքները, ինստիտուտները, որոնց վրա դու որպես էթնոս կայացել ես, կայանում ես, ինքը քեզ շարժել է արդեն, եւ արդեն այստեղ էական չէ, դե Ռուսաստանին դու ինչքան գազ ես մեկ, դու արդեն ուրիշ որակի հումք ես ստեղծել, որի վրա Ամերիկան շատ լավ կարա ձվադրվի։ Ինչ է եղել։ Կարմեն ջան, նայեք, ռուսները ապուշ չեն, հա։ Ռուսները ունեն Սահակաշվիլի այդ փորձը, եթե հիշում եք, Սահակաշվիլի առաջի ամիսները ռուսների անունով երթվում, անդադ ռուսների հետ ու դասուդա, իրանք շատ լավ գիտեն արդեն ոնց է ինչ է, իրանք արդեն փոխել են իրենց վերաբերմունքը, իրենց արդեն շատ բարդ է խաբել, հա։ Չէ, իրենք չեն խաբվում։ Հետո ես այսպես ասեմ, նայեք, ինձ ասում են ռուսամետ, հա, շատ հաճախ մեղադրում են։ Խնդիրը ինչու՞մն է։ Խնդիրը պետք է հասկանալ ինչ է Ռուսաստանը։ Պետք է հասկանալ, որ Ռուսաստանը երբեք փափուկ ուժի քաղաքականություն չի վարում։ Հիմա վարում է սիրելի Տիգրան։ Ինչքան ուզենան սովորեն, հա, կա մենթալիտետի խնդիր։ Կա, բայց այսինքն իրենք այդ նախագծերի այդ պրոկտավորումները ունեն։ Փորձեր են անում, դաշտ ուսումնասիրում եմ, գիտեմ, ով մոտավորապես ոնց ինչ է անում, նայեք, բայց ամեն դեպքում ինքը մնում է մինչև հիմա արջ։ Հա, ինքը նույն Վրաստանի հետ կապված, հա, տեսեք, իրենք կարող են նոտահղեն, իրենք կարող են ինչ-որ ներքին բաներ անել։ Այնտեղ իսակ մնացած մի բան էլի։ Հիմա հեղափոխությունը ում ձեռքում է։ Դուք ասում եք, որ հայատարերը հսկիչ փաթեթերից մեկը փոխվեցին։ Այս պահին ում ձեռքում է Հայաստանը, հեղափոխությունը, իրական երևացող մոդերատորների հետ։ Նիկոլը գործոն չի, վաղուց արդեն գործոն չի Նիկոլը։ Ես ձեզ ասեմ։ Մոդերացիան ես էլ եմ ասում, հիմա հայատիրական բիզնեսից խոսենք, թե քաղաքականից։ Քաղաքականի մեջ իրենք միասին են։ Քաղաքականի մեջ հիմա, այսպես ասեմ, այն գլոբալիզացիա, նեոլիբերալիզմը ներկայապային մի փոքր ավելի առաջ է գնացել, որոշ տեղեր բավականին լավ դիրքավորվել է եւ փորձում է, նայեք, մենք փաստերով էլի շատ կարճ, բայց ես այսպես ասեմ, քանի դեռ հիմնական ուժային կառույցները իրենց կողմից չեն ղեկավարվում, ես չեմ կարող ասել, որ ներկայապային այդ նեոլիբերալ գլոբալիստական սորոսական եւ բանը ամբողջությամբ տիրացել է Հայաստանում։ Իսկ դատական համակարգը նկատեք խորհրդարանը իրենցն է գործադիրը գրեթե իրենցն է վիճարկելի եւ այնտեղ կա եւ հիմա դատական համակարգին է։ Ես ուրիշ բան ասեմ, Կարմեն ջան, նայեք, քաղաքացիական պայմանագրի վարչության ընտրությունները։ Դե դա խոսել ենք, դա չէ, ես ուզում եմ անհայտանանենք։ Չէ, նայեք, այդ ուժերի ներկայացուցիչների մեծ մասը ինքը չհայտնվեց։ Այդտեղ չգտա, այո։ Այսինքն պետք է ասում ճիշտ հասկանալ, ես չնայած էլի իմ ընկերներն են, իմ համախոհները։ Բայց դրանից հետո արդարադատության նախարար նշանակվեց, գիտեք ով։ Հա։ Բա։ Բայց արդարադատության նախարարը նշանակվեց մարդ, որը չեմ ուզում վիրավորեմ այդ մարդուն, բայց ինձ թվում է ինքը պետք է անի մի ինչ-որ գործ եւ իր կարիերան դրանով վերջանալու է։
Դա էական չէ, մեզ ինչ իր կարիերան, մեզ այստեղ ուզում եմ ձեզ ասել, այ թվում է, թե Նիկոլը այսպես Ռուսաստանին ռևերանսներ եւ այլը, բայց քայլերի նոն-ստոպ կասկադը բերում է նրան, որ այդքան էլ այդպես չի։ Ես հիմա թվեմ, դուք ինձ հակաճառեք։ Նկատենք, ՀԱՊԿ ասացինք, ԵԽԽՎ քվեարկությունը ասվեց, այնքան խաղարկեցին Ռուսաստանի նման գերտերությանը հայաստանցիները։ Հաջորդիվ ՄԱԿ-ում հակառուսական վրացական բանաձևին իրենք չմասնակցեցին, հա, հիմա գնանք հասնենք Ղարաբաղ։ Նայեք ինչ է կատարվում Ղարաբաղում։ Ինչ է կատարվում, սիրելի Տիգրան։ Ղարաբաղում շատ վատ բան է կատարվում, հա։ Այսինքն առանցքները ինքը շարժել է արդեն։ Չէ, բոլոր ինքը եւ այն փայատիրական մի մասը, Դուք ներսի փայատերերին նկատի ունեք։ Եվ ներսի փայտերը ինքը դրսի հետ անմիջական կապ ունի։ Նայեք ինչպես է կատարում։ Փայերը ամեն մեկը փորձում է լիակատար իշխանությանը հասնել Հայաստանում։ Մենք այստեղ պարուզան պահենք մի հատ Քոչարյանի փայատիրության բաժինը իմանամ։ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Տիգրան Քոչարյանի։ Ռոբերտ Քոչարյանի պահը ինձ թվում է ուղղակի որոշ այդ փայատիրականներին բավականին խանգարում է։ Բոլոր փայատերերին ինքը սեփական խաղ ունի։ Չնայած եմ ասում, եթե դու փորձագետ ես եւ բան ես անում, դու բոլոր բաները պետք է հաշվի առնես, ամենակոնսպիրոլոգիական, հա։ Նայեք, մենք փաստացի ինչ ունենք։ Փաստացի ունենք այն, որ Նիկոլ Փաշինյանը Քոչարյանի սարքեց քաղաքական ֆակտոր Հայաստանում։ Հա։ Հիմա ժամանակին 100%-ներ չէր սիրում իրան կամ չգիտեմ 50%-ը չէր սիրում, ես չգիտեմ այդ թվերին ծանոթ չեմ, բայց Քոչարյանին քաղաքական դաշտ, հիմա չգիտեմ Նիկոլի ինչից դրդվելով է դա արել, անձնական քեն պահելով, ասել են իրան կամ չգիտեմ ոնց այլ, բայց այսպես ստացվեց, որ ներկայապես Քոչարյան դարձավ քաղաքական ֆակտոր, որը 1 տարի առաջ դժվար էր պատկերացնել։ Եվ նույն Փաշինյանին զգուշացվել էր, որ հրաբուխներ պետք չի բզբզել։ Հա, ով ա եղել այդ հրաբուխների հասցեատերը դեռևս ավելի լավ է Քոչարյանի հսկիչ փաթեթում Քոչարյանի փայաբաժնի չափը։ Նայեք, Ռոբերտ Քոչարյանը բացի դրանից, որ Հայաստանում եւ Արցախում ունի համապատասխան փայեր, այսպես ասենք, հա, քաղաքական, ռեսուրսային եւ այլն, Ռոբերտ Քոչարյանը Վլադիմիր Պուտինի ընկերն է եւ դրանով շատ բան է որոշվում։ Մի հատ այսպեսի դավադրության տեսության մի հատ միտք, այսպես կայծակնային անենք ու գնանք առաջ։ Այնտեղ պետք է մտնենք Ղարաբաղ։ Գիտեք, բոլոր սցենարները պետք է հաշվի առնել այդ թվում դավադրական, որովհետև նայեք, ինչն է խնդիրը Հայաստանում, հա, եւ ինչն է խնդիրը փորձագիտական դաշտում նաեւ։ Փորձագետների մեծ մասը դառնում է քարոզիչ։ Այսքան ընդունում են 1-2 տարբերակ եւ դրանով փորձում են հասկացա։ Հիմա մենք ամենադավադրական տեսությունն եմ դնում ձեր սկուտեղին։ Նկատեք, այսպիսի մի տեսություն, բանտում գտնվող Ռոբերտ Քոչարյանին, եթե հանկարծ Սամվել Բաբայանի ստորագրահավաքը դուք երևի զարմանաք իմ դավադրության տեսության առասպելական, ես հիմա շարունակությունը, եւ ուրեմն Սամվել Բաբայանի ստորագրավակը անկեղծ ասած մի կողմից կարծես Մովսես Հակոբյանին են հրում այնտեղ Արմեն Գրիգորյանով ԱԽ-ի որպես այսպես ասած նյու սորոսական մեսրոպ Մովսես Հակոբյան ասա իրեն մոռանանք մի պահ գանք այս կողմ Քոչարյանը գիտեք Մովսես Հակոբյանը պետք է չփրշտա այդ ժամանակ որովհետև այդ համադրությունը անհետ կլինի Քոչարյան Ռոբերտը որը գտնում է այս պահին բանտում եթե ստորագրությունները այնպես է լինում հանրակրվեով հաստատվում են տեխնացուի առաջադրվում Ղարաբաղում Ղարաբաղում Քոչարյանն է առաջադրվում նախագահ դավադրության տեսություն է Հայաստանում Կարեն Կարապետյանը դառնում է վարչապետ տրանսֆորմատիվ բան հնարավոր է նման դավադրություն Ամեն ինչ հնարավոր է եթե կա մանավանդ քվանտային եւ Շումանի ռեզոնանսի մեր ժամանակաշրջանում եթե կա տարբերակ հա որ Քոչարյանը կարող է դառնել նախագահ Այդ տարբերակը Ես ռուսական փաթեթն եմ քննարկում, որ ասում եք արջեր լռել է, արջը փափուկ է, քնած է։ Իսկ ով է ասում, որ Ռուսաստանի միակ տեխնացուն Բաբայանն է, Քոչարյանն է կամ չգիտեմ։ Կարեն Կարապետյանն է։ Իսկ ով է ասում, որ Կարեն Կարապետյանը Պուտինի տեխնացուն է։ Դե քիչ առաջ կարծես դուք եք ասում։ Ես դες բան չեմ ասում։ Ասեցիք, որ խաղը փոխեց Նիկոլը։
Բայց չեմ ասել որ Ռուսաստանի խաղն է փոխվել, այսինքն մենք նայենք Ռուսաստանը ինքը բավականին ոչ միայն դա, ես մի փաստ ասեմ, ոնց ուզում եք հասկացեք, 2000 Կարեն Կարապետյանը ինչ նշանակվեց վարչապետ, ամբողջ վարչապետական շրջանում ազատության ռադիկալն իրեն չի քննադատել։ Դե որովհետև պարոն Միլլերը այնքան էլ այսպես կոչված ռուսերեն բառն ասեմ, ես մի անգամ դիտել եմ տեսանյութ Գազպրոմի բավականին խոշոր կորպորատիվից եւ այնտեղ շատ տաճ երկեր են երկում Պուտինի մասին։ Այսինքն ամեն ինչ միանշանակ չէ, Ռուսաստանում էլ բավականին մեծ process գնում, կոչվում է տրանզիտ 2024։ Դավաճան հանեցիք նրանց։ 2024։ Չէ, նայ Ռուսաստանը միատարր չի, այո, Պուտինը վերջնական որոշում լուծում տվողն է, հա, այսպես թե այնպես դա ընդհանրապես չի քննարկվում, բայց մինչև գալիս է այդ հարց լուծելու վերջնական իտոկ տալը, հա, ժողովրդական լեզվով ասած, տարբեր process-ներ կարող են։ Միգուցե իրան հետաքրքիր է ենթադրենք Սեչինը կամ Միլլերը մի հատ իրար խփեն տարբեր տեղեր, խփում են, մենք խփում ենք նրանք իրար, մենք մտնում ենք Ղարաբաղ, Ռուսաստանից արագ իջնում ենք Ղարաբաղ։ Կապ Ղարաբաղն էլ կապ ունի Պուտինի հետ, Պուտինը ինքը հատուկ ծառայությունների ամենաայսպես կերպարներից մեկն է։ Մենք ունենք նման ծառայություն այսպես կերպար մեզանում։ Տարբեր ծառայություններ ունենք եւ Պուտինը շատ լավ գիտի հատուկ ծառայությունները երբեք միուղությամբ չեն աշխատել, այսինքն բազմաթիվ քայլանոց կոմբինացիաներ են։ Հասկացանք, հիմա մտնում ենք Ղարաբաղ։ Ինչ քայլեր է անում, եկեք բովանդակային խնդիրներից Ղարաբաղից այնքան շատ եմ իմ հյուրերի հետ խոսել, մի քիչ այսպես էլի այլ տեղից։ Ինչ է անում Նիկոլա աղմուկի մեջ վայրենի Ղարաբաղում։ Նայեք, Նիկոլը փորձում է ինքնահաստատվի։ Նաև Ղարաբաղ, Արցախում կոնցեպտ չի իրականացնում։ Կարող է եւ իրականացնում է, բայց գիտեք շատ հաճախ որոշ բաներ կոնսպիրոլոգիայի հիման վրա են, բայց շատ միգուցե նեղ ինչ որ անձնական պահ է, որովհետեւ շատ հաճախ նույն աշխարհի աշխարհաքաղաքական իրավիճակները մարդիկ իրարից նեղացել են մարդկային ինչ որ մասշտաբով, որովհետեւ սկսվել են ինչ որ process-ներ, այսինքն մինչեւ դու չունես Մենք խոսում ենք Ղարաբաղից։ Դու չունես իսխոդնիկը, միգուցե կարող է նստել, կարող է նեղացել է, որ Բակո Սահակյանն եկել է Քոչարյանի համար միջնորդել է։ Ինչև այդ էր եղել ամեն ինչ։ Նկարում էին։ Կարող է, պարում էին, նկարում էին, չգիտեմ Սերժ Սարգսյանն այնտեղ գնացել, ինչ որ Լևոն Նացականյանը դուր չէր գալիս, նրա կապույտ աչքերը դուր կանաչ։ Սկսվեց նրանից, որ Լևոն Նացականյանն Սասուն Միքայելյանի հայտնի արտահայտվեց։ Դա լուրջ էր։ Իմ կարծիքով դա առաջի ճեղքվածքն է եղել, հանրային ճեղքվածքն է եղել։ Նայեք խնդիրը որն է։ Նիկոլը հեղափոխական ու ավելի շատ ինձ թվում է տրոցկիստ։ Եվ գիտենք տրոցկիզմի հիմնական գաղափարը հեղափոխության տարածումն է ամբողջ աշխարհով մեկ, դրա համար Նիկոլը որտեղ ելույթ է ունենում, ինքը փորձում է հեղափոխությունը ծախսել իր ծրագիրը չի, բայց ինքը որպես իրականացնող հիմա մարդու ուղեղը կազմված է նրանից, որ ինքը Իսկ ես կարծում եմ դա back office-ների պրոյեկտ նախագիծը Այն կուկլավոդները տեխնիկավարները, հա, կարող ես տեխնիկին ղեկավարել, բայց տեխնիկը մտածի, որ ինքն է ամեն ինչ անում։ Հիմա մարդը մնացել է հեղափոխության տակ, եթե նկատեք ամենտեղ փորձում է այդ հեղափոխությունը վաճառել։ Միանձնավորել Ղարաբաղից են խոսում, ինչ է անում։ Չէ, գնում է Չինաստան, չինացիներին ասում է, ես հեղափոխություն եմ արել, հասկանում եք, ինքը այդքան չի հասկանում, որ Չինաստանում հեղափոխությունից խոսել չի կարելի։ Կամ գնում է ինչ որ ուղղակի կերպարն եմ ուզում բացատրեմ, հիմա նայեք Արցախում այդ բաները ֆոնդերը սաղ մի կողմ թողենք, Արցախում Նիկոլ ուզում է ինքնահաստատվի որպես նաև Արցախի ղեկավար, Արցախում հարց լուծող։ Բայց ի տարբերություն նախորդների ինքը դա ուզում է անի բացահայտ կերպով։ Իսկ այստեղ մենք ունենք շատ վատ ուղղակի մեջ, բազմիցս զգուշացրել եմ դրա մասին, որ մենք նոմինալ տարբեր պետություններ ենք, մենք ամբողջ աշխարհի աչքը թոզ ենք փչում, որ Նիկոլ Փաշինյանը Արցախում իշխանություն չունի, չի կարող խառնվել, չի կարող Բաքոին ասել, որովհետև ավտոմատ դրանից հետո նայեք ենթադրենք նույն հանձնաժողովը որ պետք է որոշի ապրիլյանի 2016 Դա դուք ասել եք որ Հայաստանը դա կարող է դիտել որպես ագրեսոր։ Ես ձեր հետ երկու ձեռքով համաձայն եմ։ Եթե պատգամավորը հիմա ասի ՊԲ-ին Արցախին մեծ փաստաթղթերը բեր ու Աստված չտա ՊԲ-նասի հա Ադրբեջանը վաղականն ասում է Հայաստանը ագրեսոր։ Այո, ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Ինքը Հիմա նայեք ինքը կարող է չի հասկանում այդ բաները ու այդ տեխնիկավարները իրան դրդում են իմանալով իր խասյաթը, իրան դրդում են այդ ուղղությամբ։ Հələ մի հատ գնա Արցախ
կարող է մեկը գա, ասի Ախր խնդրից չեք խոսում։ Այսինքն այս քայլերը Նիկոլի տանում են նրան, որ վաղը նույն մեր արդեն հաղորդման սկզբում խոսած արծարծած խնդիրը, Արաքսի սահմանին կանգնելու խաղապահների խնդիրը Նիկոլը լուծի։ Եվ որպեսզի Բաքոին ասի, Բաքոն անի, Բաքոն գնացողի, ում է ասելու։ Ինչ այդ դավադրության տեսությունն է այդ մատրիցայում, թե այլ խնդիր է։ Ես ձեզ ասում եմ, բոլոր դավադրության տեսությունները իրավունք ունեն ապրելու։ Չէ, հիմա ինքը արդեն ասել է, հիմա իր մասին, իր արտարտած դավադրության տեսությունը, որ պատերազմ է լինելու, գցելու են վրա, այ հարայ։ Կարմեն ջան, նայեք, մարդուց խոսալուց իր գործողությունների կամ ով է մեջքի հետևից կանգնած, պետք է հասկանալ այդ մարդու պսիխոտիպը։ Մինչև դու մարդու կերպարը չես հասկանում, դու մնացած հարցերը չես կարող։ Մինչև դու չես վերլուծում Նիկոլը ով ա եղել, ոնց ա ապրել, ոնց ա խոսել։ Չէ, սիրելի պարոն Քոչարյան, կապ չունի, ինքը չէր լինի, մի օր հեղափոխությունը մի ուրիշին կբերել։ Հեղափոխությունը միշտ այդպես փոխում է, երկրորդ էշելոն է բերում, երրորդ էշելոնը Արմեն Սարգսյանի դեպքում նստած է այնտեղ, սիրուն նայում է զոնա, այսպես կոչված։ Շատ հավանական է, որ ես էլ եմ ասում, ոնց որ քիչ առաջ խոսացինք, մարդիկ կան ու նույն արտադրության նախարար, որ պետք է իր միսիան կատարի, որը ուրիշները հրավիրել են, բայց հիմա ուզում եմ ախր նայեք ինչ է լինում Հայաստանը գրեթե պետականության ինստիտուտները քայքայված են Ղարաբաղը այնտեղ միած սոդոմ գորեմ ես անկեղծ ասած մոտիկից գիտեմ թե ինչ է կատարվում Ղարաբաղում քիչ-քիչ հիմա Բակո Սահակյանը փորձում է բրգացնել այդ ամեն ինչը վերադիրքավորում է այո բայց բոլոր դեպքերում նայեք քանդում է նաև Ղարաբաղը արդեն Պրոբլեմը գիտեք որն է, էլ եմ ասում, Փաշինյանը այսպես մոտավորապես պատկերացնենք, որ ինքը ոչ մեկի մարդն է, հա, ենթադրենք ինքը իր ուղեղով է սխալները անում, հա, ըստ իր խասյաթի բանի։ Վատենը, որ ինքը կարող է ինչ-որ քայլեր անի, որ պետական հիմքերը բոլորը սասանվեն կամ քանդվեն, հետո ինքը մի հատ էլ ինչ-որ գիտեք, փետրվարյան հեղափոխությունից հետո հոկտեմբերյան հեղափոխություն եղավ, հա, այսինքն հիմնական հարցը լուծին Կերենսկիները, հետո արդեն պետք չեկան, տրեցին Լենինին։ Նույնը կարող է այստեղ կրկնվի, այսինքն ինքը այդ գործը անի ու նույնիսկ այսպես ասեմ չուզել Ղարաբաղի հարցը լուծի ոչ միայն Ղարաբաղի հարցը, ընդհանրապես ես Հայաստան Ղարաբաղ ես չեմ ընդունում որ դա ինչ-որ Ղարաբաղի հարցը լուծելով Հայաստանի հարցն էլ է լուծում։ Այո, համաձայն եմ։ Հիմա միած ձեր հարցերը, ձեր անձը շոշափենք, որտեղ մենք մտնում ենք բլից ռեժիմ, շատ կարճ մենք։ Ձեր համեստազը ինչ է անում Գորչակովի անվան հիմնադրամի ակումբում, ինչ է անում այն։ Այդ ինչ ակումբ է, առաջ անգամ էի լսում։ Այսպես ասեմ, Գորչակովի հիմնադրամը դա Ռուսաստանի արտգործնախարարության կից գործող հիմնադրամ, որը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում, ես ֆինանսավորում են այնտեղ։ Ինչ չեն ֆինանսավորում այնտեղից, ես գրանտերի չեմ դիմել այնտեղ, այնտեղ ուղղակի կա էքսպերտային խումբ, հա, որտեղ Ձեր աշխատում եք։ Ես չեմ աշխատում, հասկանում եք։ Ակումբի անդամ եք։ Ես էքսպերտ եմ, եթե ընդհանրենք ինչ-որ ինչպես ընդունված է աշխարհում ինչ-որ սեմինարներ են լինում, տրեյնինգներ են լինում եւ այլն, գալիս բան եք անում։ Բայց ես այսպես ասեմ, ոչ մենակ ես եմ, հա, մոտ 20-30 մեր էքսպերտներից կան։ Եվ այսպես ասեմ, Գորչակովի հիմնական միջոցառումներին որևէ ադրբեջանցի հիմա չկա։ Դա նաեւ մերոնցից ելով կա այնտեղ։ Շատ մարդ կա, դուք կարող եք մտնել Գորչակովի էջը եւ բոլորը նայել։ Մեր ընդհանուր ընկերներից։ Հիմնականում երիտասարդներ, հիմնականում Այդ էլ բան Ռուսաստանի ներեցեք սովրոսնա։ Հա? Չէ, Ռուսաստանի սովրոսը։ Չէ, չէ, իհարկե Ռուսաստանը չէր կարողանա այդ։ Նայեք, այսպես ասեմ, հիմնական բոլորիս նպատակը որն է, որ մենք պետք է ամեն ձևով փորձենք մեր երկրին օգտակար լինենք։ Եթե ես կարող եմ օգտակար լինել ռուսալեզու հարթակներում, հա, որովհետեւ Ես նաև շատ ակտիվ լավ կապեր ունեմ եւ Բելարուսում, եւ Ուկրաինայում, եւ Ղազախստանում, եւ եթե այդ երկրներում կար Հայաստանի պետականությանը, այնտեղի հայկական բնակչությանը որևէ վտանգներ, հա, ես իմ բոլոր կարողություններով, ռեսուրսային ուղեղի եւ անալիտիկ փորձել եմ օգնել, եւ ինչ որ նաեւ Կարագանդայում, որ վերջի բանը եղավ, էլի փորձել եմ մաքսիմալ իմ կարողությունները Դուք միշտ, այսպես ասած, աչքի եք ընկել Հայաստանում ՌԴ դեսպանի հետ, այսպես ասած, մտերմությամբ։ Ձեր սիրտը շատ ցաված, որ Կոպիրկինին պարոն Մնացականյանը կանչեց։ Կհավատեք, որ ես որևէ Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ անձամբ չեմ հանդիպել։
Չէ։ Հավատացեք։ Անձամբ այսինքն են գիտեք, ոնց որ մենք հանդիպում ենք, ինքը պետք է ասի դու սա պետք է անես, չէ՞։ Կան ինչ որ ընդունելություններ, հա, որտեղ ես ներկա եմ, որովհետև նաև Լավ, ձեր սիրտը ցաված արագ, մենք բլից ռեժիմի մեջ ենք։ Ես չեմ հավատում, որ կոպրկին են կանչել են եւ կլիզմա են արել, չկա տենց բան։ Այդ ինչ բառեր եք օգտագործում, չի կարելի։ Դե իրանք են տենց փորձում ներկայացնել, շատ հաճախ պետք է Հոգնա պետք է ասեք։ Հոգնա են արել, հա, չկա տենց բան, որովհետև սովորաբար հոգնա անելուց մի հատ նոտա են հղում, նոր են հոգնա անում, սա ուղղակի երեսը փրկելու բան է եղել։ Իսկ Ռուսաստան, a Պոլշա, իսկ Ռոսիան ինչ ասեց այդ առնչությամբ։ Միևնույն է պոլեմիկան գնաց։ Իսկ Ռուսաստանը իր ասելիքները տարբեր ձևով է ասում, հա։ Ասել է։ Հիմա նայեք, Ռուսաստանը այսպես ասեմ, ինքը փորձում է այդ կիքսերը ծախել հենց մեզ վրա։ Հա, գիտեմ, այդ նույն ամենակարևոր հարցի հետ կապված։ Հիմա նայեք, մենք էլի զենք ենք առնելու Ռուսաստանից։ Երեք բարձվեց, հա։ Հա։ Ռուսին ի՞նչ է պետք։ Հասկացանք, եւ մենք բլից ռեժիմում ենք, ես կրկին հիշեցնում եմ եւ ուզում եմ իմանալ ինչ է կանում Արսեն Թորոսյանի հետ աղմուկի մեջ վարդի։ Դա բայց իր կենսագրությունը նայելուց այնտեղ ինչ որ HSBC, Բելգիա չգիտեմ ինչ, այնպես ամերիկյան համալսարան։ Հա, այսպես կարող է քողարկված։ Չէ, քողարկված չի։ Բացահայտ։ Չէ, ընտանիք բայելու խնդիր կար, նորմալ աշխատավարձ այնտեղ են տալիս, դրա համար գնացել եմ ամերիկյան համալսարանն եմ ավարտել, որպեսզի կարողանամ գործի դասավորվել, նորմալ աշխատել եմ միջազգային կառույցներում, հիմնականում Ասում եմ, այնպես են դարձնում ազդեցության գործակալ, որ չես էլ ջոգում։ Ես այսպես ասեմ, ես շատ լավ գիտեմ ոնց են մարդկանց դարձել ազդեցության գործակալ, քանի որ աշխատել եմ այդ կառույցներում, հիմնականում ոչ քաղաքական է եղել։ Մոտեցումներ եղել են ըստ ձեզ։ Բազմաթիվ։ Մեծ ժամանակին Վաշինգտոնն էին տարել ուղեղ լվանալու։ Լվացին։ Ինձ չէ, չստացվեց։ Անլույս եք։ Դե գիտեք, ինձ շատ բարձրաստիճան ամերիկյան պաշտոնյա կանգնում է, ասում է, այդ ուղեղ լվանալու մեթոդոլոգիայից ասեմ, ասում է, դու գիտես, իմ ննջասենյակում կախված է մասի սարը։ Ու սենց իմ վրա նայում է, որ ես պետք է հիմա ոտերս թույլացնեմ, տպավորեմ, ասեմ, վայ, ես պատրաստ եմ, ասեցի, գիտեք, մինչև մասի սարը Թուրքիայում է, ես դուք ցեղասպանությունը չեք ճանաչում, ես չեմ կարող գնահատել կամ հուզվել այդ քայլից։ Հետաքրքիր է իհարկե այդ գնալը, այդ տեխնոլոգիաները տեսանք։ Էլ ինչ շատ հետաքրքիր է, ասենք գուցե ոմանք չեն։ Օրինակ գնացին տեղավորեցին մի հյուրանոցում եւ ինձ հատուկ շեշտեցին, որ մի քանի շաբաթ առաջ այդ նույն համարը մնացել է Յուլիա Տիմոշենկոն։ Նայեք ինչպիսի հարգանք պատիվ։ Չէ, շատ լավ են աշխատում։ Չէ, նրանք մտածել են Տիմոշենկոյի հոգին կիշնի ձեր վրա, դուք սկսեք մազերը հուսել։ Դա այսպես ասեմ, բավականին ծավալուն ծրագիր է, բավականին շատ մարդ տարան Հայաստանից, այդ թվում լրատվական դաշտից, տարբեր փուլերով է։ Եվ ստացվեց։ Հետաքրքիր էր տեսնելը, ինչ է ոնց է ներսից, հա, ներսից ամերիկան մի փոքր ավելի ուրիշ էր, քան իրականում կա, բայց էլի չստացվեց։ Շատերը Գիտեք, այնպես չի, որ ենթադրենք Ռուսաստան էլ չեն տարել տենց ինչ որ բաներ են արել։ Իսկ տարվածներից քանի տոկոսն են կարողանում դիմանալ եւ չդիմանալ։ Շատ քիչ։ Շատ քիչ, որովհետեւ Իսկ նյութական շահագրգռվածության հետո է արդեն սկսում նյութական շահագրգռվածությունը։ Ես այսպես Արսեն Թորոսյանի հետ կապված մենք գոլեգաներ ենք եղել, այսպես հա, մեր ծրագիրը զբաղված էր կոնկրետ ես պատասխանատու եմ բուժկետների վերանորոգման եւ հագեցման համար։ Չեք ասում, չէ՞ որ Արսեն Թորոսյանին զուտ տեխնիկ Արսեն Թորոսյանը ինքը առաջնային առողջության համակարգի ընտանեկան բուժիչ այլ բան է ակնարկում։ Ես այսպես ասեմ, այն ժամանակ արդեն ինքը քաղաքականացված էր բավականին, ինչը ոչ նաև ես այդ ընտրությունների ժամանակ էր 2008 թվականների, ինչը ոչ նաև աշխատանքից դուրս կոնֆլիկտներ ենք ունենում այդ թեմաներով, որովհետև ինքը լևոնական էր, ես հակալևոնական, բայց եթե օբյեկտիվ լինենք, ինքը իրանել են բաց ասել, եթե աշխատանքից դուրս աշխատանքի ներսում ինքը բավականին արդյունավետ է, հա, բայց ինքը չունի ոչ աշխատանքային կոմունիկացիա։ Այսինքն իր բոլոր խնդիրները, խնդիրները առաջանում են այն պահից, երբ ինքը աշխատանքային հարաբերություններից դուրս է գալիս, այդտեղ ինքը իրոք աշխատանքի տեղ ունի։ Այդ բոլոր արտահայտությունները, ցինիկությունները, եսիմ գրեհությունները։ Մի խոսքով մեկ ասեք, որ ինքը սորոսական թևին չի պատկանում։ Ես չեմ ասել այդպես բան։ Հա, հասկացանք։ Ախր գիտեք, մենք մտածում ենք Սորոսը
Մեքենայի թրթուրավոր, ես ասել եմ պնդում եմ։ Զուտ են գրասենյակն է, որ եկա։ Դուք գիտեք, որ Սորոսը 3 միլիոն դոլար է Հայաստանին հատկացնում, իսկ մնացած բոլոր ֆոնդերով մոտավորապես 100 միլիոնի դոլարը գոհ։ Դե Սորոսը դարձել է, այսպես ասած, սիմվոլիկա, էլի նշանային գմգմփու։ Սորոսը, այսպես ասեմ, էլի, քանի որ Ջորջ Սորոսն է, հա, որը բավականին հայտնի դեմք է։ Դե հեշտ է ստացվում, որ ասում են կարակ հասկացում են։ Սորոսի հիմնադրամի ներդրումը, հա, այդ պետականականդ, այսպես ասենք, ապազգայինի մեջ ինքը ունի իհարկե ներդրում, բայց NED-ն կա, NDI-ը կա, MacArthur-ը կա, Clinton Foundation-ը կա, հազարը մի գերմանական ֆոնդեր, Լեհաստանի դեսպան, Նորվեգիայի կոնսուլ։ Հասկացանք, ինչու փիղ նախորդ կյանքում։ Մանամ երևի։ Հա, նախորդ կյանքում։ Փղի զգացեցես, բանը։ Չէ, նախորդ կյանքում չգիտեք, մի պա եղավ, որ ինչ շրջապատ ընկնում են նույնիսկ չգիտեին, որ ուրիշ տեղ փիղ են ասում, անցնում են շրջանակ, ասում են ոնց որ փիղ լինես։ Նախորդ կյանքում։ Լսվեց, что где когда ակումբը սկսեց, մի պա սկսեցի գիրանալ, հա, եւ այդ մոտիկներից մեկը ասեց ոնց որ փիղ լինես։ Այսինքն կարծացած բաները ձեզ համապատասխանում էին, նրանք ուտում են 300 կգ օրեկան եւ նրանք դնթն լսում է մեր արտահայտած բառերը։ Դուք լսում եք իմ արտահայտած բառերը։ Ես լսում եմ եւ տխրում եմ, որովհետեւ դուք հիմնականում ավարտական բաներից եք խոսում, դեռ այդ փուլին նույնիսկ չեմ հասել, բայց այսպես ասեմ, չեմ ուզում ինձ նմանացնել բրեդ, բայց շատ բաներում դուք նման ենք, որովհետև բավականին հանգիստ ենք, բայց մենք բոլորս գիտենք, որ կատարած փիղը, հա, Աֆրիկայում բոլորը փախնում են իրենից, այսինքն պետք չի հասնել եւ ինքը աչքերը փակ արդեն չի տեսնում ինչ է անում, ցավոք կյանքում եղել է այդպես բաներ։ Մի քանի բան եղել է, որ զգացել եմ, որ եթե ես այդ հավասարակշռությունս կորցնեմ, ես պետք է մինչև վերջ գնամ, որը շատ դեպքերում սխալ է, որովհետև էմոցիա Դե դու դառնում ես էմոցիոնալ, դու իրար վրա սխալներ ես։ Հա, դե դուք նաև խեցգետին եք, իսկ խեցգետինները շատ էմոցիոնալ են։ Բայց լավ բան եմ արել փղեր կապված, դա եմ ուզում ասեմ, 2007 թվականին, որ բլոգեր է եւ փիղ LIVEnews.am ռեսուրսը ունի, նոյեմբերի 30-ին ինքնահռչակեցի փղնդես, հա, Սլանովին, ինտերնետային օր, որտեղ բոլորը պետք է խոսեն փղերի մասին, շնորհավոր են եւ այլն, եւ եթե դուք հիմա մտնեք Վիկիպեդիա, ինքը դարել է արդեն Ռուսաստանում նշում են այդ օրը օֆիցիալ Վիկիպեդիայում կա որպես Չգիտեմ, կարող եմ հիմա այդքան անկեղծանալ, որպես Սլանովին եւ 2018-ին ունեք Աստանայում, չէ, Ալմատայում, Ղազախստանում նշել են փղնդեզը։ Հիմա բռնվեք, ես հիմա միստիկա եմ ձեզ ասելու, բոլոր բանը Կոստյան Նակալյան ընկնելու է, որտեղ ես նախորդ անգամ էմբրիոնից էր ընկել, իմ երրորդ աչքը տարիներ առաջ բացվեց։ Ընկալում եք ինչ եմ ասում։ Թող լինի, հա, ես պայտառատեսություն ունեցա, ու ես այնքան շատ էի փղի սիմվոլը տեսնում, ու երբ որ փղի սիմվոլը էի տեսնում, միայն հաջողություն, միայն ուժ, միայն ուժեղություն, ու ես այդ ժամանակից հոգեպես կապվեցի փղի հետ։ Չեմ խաբում, ճիշտն եմ ասում։ Նայեք, ես օրինակ որ ընտրում էի իմ բլոգս ոնց պետք է կոչվի, արդեն բան չկար, նայեք, նույնիսկ մարքեթինգի առումով փիղային միակ կենթանիներից է, կենթանիակներից է, որ վայելում է երևի թե 99%-անոց սեր։ Սեր եւ հարգանք, ու դուխովնի, հոգեվոր։ Ցավոք սրտի ներողություն եմ խնդրում ափղերից, որ Հայաստանում օրինակ լիքը մարդ կա, որ փիղանը լսում է, ինձ պատկերացնում ու զզվում է։ Նաեւ կես լուրջ ասեմ, դուք դատից էլ խոսեցիք, դա Ես սպասեք, ես ձեր հարց ունեմ։ Ինչ արեցիք 3 միլիոնը ֆաշիստը եւ փիղը թերթից շահած տվեցին այդ։ Ոչ մի բան, չէ, չտվեցին, դատավարական process-ի ընթացքում շատ արագ փոխեցին թերթի անվանումը եւ այն ՍՊ-ն, որը 4-րդ իշխանություն էր այն ժամանակ, այդ ՍՊ-ի հաշվին թողեցին 10,000 դրամ։ Ես վճռաբեկով շահեցի, մի փոքր զավեշտալ է նույնիսկ, ես ապացուցի, որ լրատվական դաշտում եթե փիղ են ասում, դա ես եմ, այսինքն հայցի հիմնական իմաստը դա էր, այնքան абսուրդ բաներ էր կատարվում։ Բայց լավ չէ կարել, որ թերթին տատի եք։ Չէ, ինձ առաջարկեցին։
Չդիք հոդվածը որ կարդաք, դուք էլ դատի կտայիք։ Ինձ մի քանի լրագրողական համայնքից մարդեր մոտենում ասում են չի կարելի նույն դաշտի մարդիկ եք։ Ես ասում եմ, ես պնդում եմ։ Ես ասում եմ հոդվածը վերցրեք, բարձրաձայն իմ մոտ կարդացեք։ Այնքան ինչքան ինձ են հայհոյել այս վերջին տարվա ընթացքում, այնքան ինչքան ես եմ Բայց դա երբ էր։ Իմ նախնիների ոսկորներն են շարժել։ Ես ես ասեմ այդ ձեր ասած այդ կենտրոնները որ կան, իրանք այդ հայհոյանքն մցրեցին դաշտ։ Այն ժամանակ այդքան հայհոյանք չկար։ Այն ժամանակ դա այդքան արտառոց բան էր, այդպիսի հայհոյանքով հոտված գրելը, դա մի 6-7 տարվա բան եմ ասում։ Այդ ժամանակ չկար տենց դիսկուրս, որ հիմա մարդիկ կարող են քֆուր տան։ Իսկ թերթում քֆուր են տվել, վճռաբեկով շահեց այդ ամեն։ Հասկացանք։ Ուղղակի պետք է այդ պետությունը դատի տայի, որ ինքը չափահարեց իմ հայցը։ Ես չեմ պատկերացնում Տիգրան Քոչարյանը Հայաստանի Հանրապետության դեմ։ Ինձ համար դա աբսուրդ է։ Հասկացանք։ Մեր վերջին հարցը Տիգրան Քոչարյանը ով է մեծ աստված նրա կյանքում ինձ համար մի քիչ ճիշտ ձևակերպեց հարցս ինչ հարաբերություններ ունեք Աստծո հետ եւ ինչ եք նրանից խնդրում Այ մի փոքր դες թեմա է որ ես հավատքով մարդ եմ կարող եմ ասեմ ես փորձում եմ այնպես անել, ապրել այնպես, որ մարդիկ ինձ վերաբերում են այնպես, ինչպես ես եմ իրենց վերաբերվում, ես պատրաստ եմ պատասխանատվություն կրել ամեն քայլում ինձ տրված այդ ընտրություն անելու շնորհքից, Աստծո կողմից տրված, հիմա ճիշտ եմ անում, թե սխալ եմ անում, ասում եմ զորակցություն եմ խնդրում, որ չգիտեմ, խաղաղություն լինի առաջի հերթին, ծանոթներիս բարեկամներիս, հարազատներիս, թշնամիներիս, որ լավ լինի իրենց մոտ, որովհետև այսպես ասեմ, եթե իմ թշնամիս խնդիր չունի, հա, պրոբլեմներ չունի եւ լավ է, հա, ինքը չի ցանկանալու թշնամություն անել, հա, որովհետև թշնամությունը հիմնականում տարբեր տիպի այդ էներգետիկ դիսբալանսի պատճառով է լինում։ Եվ միակ բանը, որ խնդրում եմ Աստծուց այդ աշխարհական մասը, որ Հայաստանի ու Արցախի ժողովուրդը խաղաղության մեջ ապրեն։ Շնորհակալ եմ սիրելի Տիգրան։ Խնդրեմ ես ուրեմն շնորհակալ։ Բավական հետաքրքիր զրույց էր։ Ստեսություն հարգելի երեստադիտողներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։